Դեթեվ այսօր կորոնավիրուսի հաստատված դեպքերն ուն համեմատ շատ էինքան նախորդ օրը, կառավարության իսկ ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մեծ մոտ վիճակը դեռևս կառավարելի է։ Իսկ որն է այն կետը, որից հետո կարելի կլինի ասել, որ վիճակն այլևս անկառավարելի է։ Հրسين առողջապահության նախարար Արսեմ Թորոսյանը Նա ասաց, որ իրականում կա նման կետ, երբ կասենք, որ այլևս հնարավոր չէ, օրինակ, գնալ ցանկացած նոր դեպքի հետևից, գտնելու թե որտեղից է առաջացել եւ ում հետ է շփվել։ Բայց մենք դեռ հերու ենք այդ կետից եւ պետք է այդ կետն այնքան հերվածենք, որ երբեք չհասնենք դրան։ Պացիենտը դա տարբեր պատճառներով հնարավոր չլինի անել, ապա գալու է մի պահ, երբ բարողջական համակարգը զբաղվելու է միայն միջին ծառուցյալ حیواناتներով, իսկ թեթև ծառուցյալ պացիենտերին ծուծվելու է պարզապես բուժվել տանը։ Մեր խնդիրն է չհասնել այդ կետին եւ ոչ թե սпасել դրան։ Ինչ վերաբերում է ծայրահեղ ծանր حیواناتներին, ապա առողջան տվյալներով 5 պացիենտ ունենք, որոնք միացված են արհեստական շնչառության սարքին։ Իդեպ Պատասխանատուները հայտարում են, որ այս պահին մեր ունեցած արեստական շնջարության սարքերը բավարար են, սակայն չի բացառվում, որ ոստված մի առարձի հասնենք այն քրիտիկական կետին, երբ դրանց պակասը զգացվի։ Ընդհանրապես այսօր աշխարում Երևի ամենամեծ դեֆիցիտը հենց ճարկավորումների, նման ճարկավորումների դեֆիցիտն է։ Պատկերացրեք նույնիսկ Միացյալ Նահանգները իր հաշគական բյուջեյով հնայի ծոցանիշով ընդհանրապես շատ տնտեսության բաժվում է ճունի արհեստական շնչառությամ բավարար քանակի սարկեր եւ այս մասին խոստովանում է երկրի նախագահը։ Եվ հիմա Միացյալ Նահանգները մյուս երկրները զարգացնում են դրանք արտադրելու իրենց ծezորությունները, իսկ հիմնական մատակարարը Չինաստանն է ինչը կատարվում է մեծ մոտ։ Մարտի 30-ին Հայաստանի բարձր տեխնոլոգիաների արտոնաբերության նախարար Հակոբ Արշակյանը հայտարարել է, որ դիտարկվում է Հայաստանում Թոկերի արեստական օտապողության սարքեր արտադրելու հնարավորությունները։ Նախարարը հայտնել է, որ սկսում են հավաքագրել Թոկերի օտապողման սարքերի նախագծման, իրականացման ամբողջական կամ մասնակի արտադրության գաղափարներ եւ առաջարկներ։ Իսկ հարավաճարտ տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը мәսել զրույցում ասաց, որ ինդուստրիալ ավտոմատացման բնակավարում Հայաստանում ունենք 30 շատ ուժեղ եւ 60 միջին ընկերություններ, որտեղ կարելի է սկսել նման արդյունավետությունը։ Երևի թե ճիշտ ժամանակն է գործնական քայլերի առանց ժամանակ կորցնելու, հենց այսօր, այսօրվա եւ վաղվա համար առաջ ղեանք։